Փառքորը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Կարդան Եսայի մարգարեության գրքից երրորդ գլուխը, երրորդ գլխից մի փոքր հատված։ Որովհետև ահա զորքերու Եհովա Տերը Երուսաղեմին և Հուդային պիտի Երուսաղեմից և Հուդայից պիտի վերցնե գավազանը և ցուպը, հացի բոլոր զորությունն ու ջրի բոլոր զորությունը, կտրիշն ու պատերազմող մարդը, դատավորն ու մարգարեն, գուշակություն անողն ու ծերը, հիսնապետն ու պատվավոր մարդը, խորհրդականն ու իմաստուն ճարտարապետը և հանճարեղ կախարդը։ Նրանց վրա մանուկները իշխան պիտի կարգեմ, նրանց վրա տղաները պիտի իշխեն, ժողովուրդը իրարից և ընկերը իր ընկերից հարստահարություն պիտի կրեն, մանուկները ծերերի վրա պիտի գոռոզանան և անարգները պատվականների։ Այն ժամանակ մարդ իր հոր տնից եղող իր եղբայրը պիտի բռնե ու ասե. «Դու հանդերձ ունես, մեր վրա իշխան եղիր, և այս ավերակը քու ձեռքիդ տակ թող լինի»։ Այն օրը նա պատասխան պիտի տա ու ասի. «Ես առաջնորդ չեմ լինի, վասնզի իմ տանս մեջ ոչ հաց կա և ոչ հանդերձ»։ Ինձ ժողովրդի վրա իշխան մի կարգեք, քանզի Երուսաղեմը սասանվեց և Հուդան ընկավ, վասնզի նրանց լեզուներն ու գործերը տիրոջը դեմ են, որպեսի բարկացնեն անոր փառավոր աչքերը, անոնց երեսներուն տեսքը իրենց դեմ կվկայե, և իրենց մեղքերը Սոդոմի պես կհայտնեն, չեն ծածկի։ Վայ անոնց անձին, վասնզի իրենց վրա չարիք բերին, արդարին ասեք, թե իրեն լավ պիտի լինի, վասնզի անոնք իրենց գործերու պտուղը պիտի ուտեն։ Վայ անորենին, գեշ պիտի լինի նրան, վասնզի անոր ձեռքերու գործերու փոխարեն իրեն պիտի տրվի։ Բայց իմ ժողովրդիս հարստահարիշները տղակ են ու անոր վրակիները կտիրեն։ Ով իմ ժողովուրդս, քո առաջնորդներդ քեզ գլխից կհանեն և քու շավիղներդ շավիղներուդ ճամփան կխանգարեն։ Եսային մարգարեանում էր Իսրայելի վրա, Երուսաղեմի վրա, որ այս բոլոր անօրենությունները, որ իրենք անում էին Աստծո առաջը, մերժելով Աստծո պատվիրանները և չկատարելով Աստծո տված օրենքները և ամեն մեկ իր ուզածներ անում, Եսային մարգարեացավ Երուսաղեմի վրա, և Երուսաղեմը, ինչպես մարգարեության մեջ կարդացինք, այսպես կոտորվեց և դատապարտվեց, և ուրեմն գիտենք, որ թշնամիները եկան, Երուսաղեմը գրավեցին և ժողովրդին ուրեմն կոտորեցին։ Բայց այսօր գիտեք, մարգարեությունը ընդհանրապես, ցանկացած մարգարեություն, ինչպես ասում է Պետրոս Առաքյալը, բուն մեկնություն չունի, այսինքն շատ մեկնություններ կան և շատ տեսանկյուններից կարող ենք նայել։ Այսօր ես ուզում եմ միասին քննենք այս մարգարեության այս հատվածը, Երուսաղեմի փոխարեն հասկանանք, Երուսաղեմի և Հուդայի փոխարեն հասկանանք մեր ժողովուրդը և մեր եկեղեցին, եթե կուզեք, որտև գիտենք, որ նոր ուխտի մեջ Սիոնը համարվում է եկեղեցին։ Ինչ է նշանակում, Երուսաղեմից պիտի վերցնի գավազանը և ցուպը, հացի բոլոր զորությունը, ջրի բոլոր զորությունը։ Սա առաջնորդության, ժողովրդի առաջնորդության և ժողովրդին ուրեմն գիտություն տվող այս բոլոր բաները պիտի վերցնի Տեր Աստվածը այս ժողովրդի վրայից։ Հացի բոլոր զորությունը, այսինքն հացը պիտի լինի, բայց զորություն պիտի չունենա։ Հա՞, ի՞նչ է հացը, սիրելիներ, Աստծո խոսքը, Աստծո խոսքը պիտի լինի, բայց իր զորությունը պիտի կորցրած լինի, Աստված պիտի վերցնի այդ զորությունը։ Այսինքն եթե մենք լսում ենք Աստծո խոսքը և Աստծո խոսքը մեր վրա չի ազդում, ոչ թե Աստծո խոսքը զորավոր չի, Աստծո խոսքը միշտ զորավոր է և հավիտենական զորավոր է, բայց այդ խոսքը մեր վրա չի ազդում, Աստված վերցրել է այդ զորությունը, այսինքն մեր վրա ազդող զորությունը, հա՞, և ջրի բոլոր զորությունը։ Հիսուս ասում է, ով իմ խոսքերը լսի, ով որ այդ ջուրը խմի, որ ես եմ տալիս, նրա փորից կենթանի գետերի աղբյուրներ պիտի բխեն, չէ՞։ Մենք լսում ենք այդ խոսքը, ուր է այդ զորությունը Աստծո ջրի, որ մեր փորից բխեն այս գետերը և լցնեն մեր երկիրը և Աստծո օրհնությունը լսվի մեր երկիրը։ Սա մի նշան է, որ Աստված վերցրել է այս զորությունը, ջրի զորությունը և հացի զորությունը։ Պողոս Առաքյալը ասում էր, որ դուք դեռ մանուկ եք, չեմ կարող ձեզ պինդ կերակուր տալ, զորավոր կերակուր տալ, ստիպված, այսպես
Բանը տկարների նման, ոնց որ տկարները կանաչ են ուտում, այսպես թույլ կերակուր են ուտում, որը իրենց կյանքը պահում է, բայց զորություն չունի իր մեջ, որպեսզի այս զորավոր այսպես մարդու, ոնց որ մարդուն հացը եւ ջուրը ազդում են մարդու ֆիզիկականին նման, այսպես էլ հոգեվոր հացը վրա, այսպես էլ հոգեվոր հացը եւ հոգեվոր ջուրը ազդում են մարդու հոգեվոր կյանքի վրա։ Եթե մեր հոգիները սնուն չեն ստանում, ճշմարիտ սնուն չեն ստանում, ճշմարիտ հաց, ճշմարիտ ջուր չեն ստանում կամ ի վիճակի չեն ստանալու, սա նշանակում է, որ այդ հացի զորությունը եւ ջրի զորությունը վերծված է։ Ինչ պիտի անենք, որպեսզի այս զորությունը, որ Աստծո խոսքն է մեր վրա ազդի, պիտի մեր աչքերը բացվեն, հա՞, Աստված ասում է Հագարի աչքերը բացեց եւ տեսավ ջուրը, հիշում եք անապատի մեջ, որ ծարավ կոտորվում էին ինքը եւ իր որդին, Աստված բացեց Հագարի աչքերը եւ տեսան այդ ջուրը։ Հիմա մենք անապատի մեջ այս Հագարի նման ենք, մեր աչքերը փակ են, մենք չենք կարդնենք, նայում ենք, բայց չենք տեսնում, հա՞, Հիսուս ասում է տեսնելով պիտի տեսնեն եւ պիտի չտեսնեն, չէ՞, Մարկ Եսայի մարգարեության խոսքն է, ուրեմն բերում, կամ ասում է լսելով պիտի լսեն, բայց պիտի չլսեն։ Մենք քնած ենք, մենք լսում ենք խոսքը անընդհատ, բայց քնած ենք մեր մեղքերի մեջ, մենք պետք է արթնանանք այս թմբիրից, մեր երկերի մեջ էլ, շարականների մեջ էլ եկեղեցին մեզ միշտ առաջարկում է, որպեսզի մենք արթնանանք թմբիրից եւ ուրեմն կարողանանք Աստծո խոսքը ընկալել։ Տեսեք, Առակած գրքի մեջ ինչ է ասում Աստծո խոսքը մեզ։ Առակած 20-րդ գլխի 13-րդ տունը մեզ ասում է. Լսող ականջը, 12-ից կարդանք, լսող ականջը տեսնող աչքը երկուսն էլ Տերը ստեղծել է, քունը մի սիրեր, որպեսի չախկատանաս, աչքերդ բաց, որպեսի հացով կշտանաս։ Տեսեք, աչքը, ականջը Տեր Աստվածն է ստեղծել, բայց մենք, քանի որ չենք սիրում մեր աչքերը բացել, քնում ենք, այսպես ասած, հացով չենք կշտանում, աչքերդ բաց, որպեսի հացով կշտանաս, հորդորում է մեզ Տեր Աստվածը։ Ահա այսպես Եսային Մարգարյանում էր ասելով, որ Երուսաղեմից պիտի վերցվի հացի բոլոր զորությունը եւ ջրի բոլոր զորությունը, այսինքն հացը պետք է ուտեն, ջուրը պետք է խմեն, բայց իրանց վրա պետք է չազդի, սա է նշանակում սա, հա, ոչ թե ասում հացը պետք է վերցնի, ոչ թե ջուրը պետք է վերցնի, այլ դրա զորությունը, շատ կարեւոր է բառերը Աստվածաշնչի մեջ, այսինքն խոսքը կլինի, բայց զորությունը չլինի, այլ ինչ ձևով կարող է հացի զորությունը եւ ջրի զորությունը վերցնի, վերցվի, երբ որ մարդիկ հացի փոխարեն կեղծ հաց են ուտում, չէ, եւ ջրի փոխարեն անվորակ ջուր են խմում, սա էլ քարոզիչներից միջոցով կարա լինի, որ մենք Աստծո խոսքը կարդանք ու ծռմռենք մեր ուզած ձևով, հա, եւ Աստծո խոսքի զորությունը այսպես ուրեմն ծռմռվում է, եւ Աստծո այդ ջուրը եւ հացը չի ասնում մարդուն, այսինքն այդ զորությունը, որ Աստծո խոսքի իր մեջ ունի, չի կարողանում մարդուն համապատասխան հոգեվոր սնունդ բավարարել, սա էլ ուրեմն քարոզիչների եկեղեցու ղեկավարների ուրեմն խնդիրն է, որ Աստված ուրեմն այսօր զգուշացնում է, եթե տեսնեք, որ եկեղեցու մեջ քարոզվում են ավետարանին հակառակ բաներ, ավետարանին հոգուն դեմ բաներ, ուրեմն իմացեք, որ Աստված վերցրել է հացի զորությունը եւ ջրի զորությունը այդ համայնքից, այդ եկեղեցուց։ Ուրեմն շատ արթուն պիտի լինենք, որպեսզի չխապնվենք եւ կեղծ կերակուրներով ուրեմն բան չանենք, չկերակրվենք։ Կտրիչը ու պատերազմող մարդը, դատավորն ու մարգարեն, գուշակություն անողն ու ծերը։ Կտրիչն ու պատերազմող մարդը, մենք Պողոս առաքյալը մեզ համատում է զինվորների հետ, չէ՞, Քրիստոսի զինվորների հետ, ասում է, ես զինվորություն արեցի լավ, չէ՞, բարի պատերազմը պատերազմեցի, եւ մեզ էլ համեմատում է զինվորների հետ, ասում է, վերցրեք հավատի սաղավարտը, չէ՞, հավատքի վահանը, փրկության սաղավարտը եւ այլ, այսինքն մեզ համեմատում է զինվորների հետ, այսինքն եթե մենք զինվորներ չենք, մենք կտրիչներ չենք, չենք կարողանում մեղքին դեմ կանգնել, պայքարել արդարության համար, պայքարել Աստծո խոսքի համար, վախկոտ ենք, վախենում ենք, որ մեզ կասեն հավատացյալ, վախենում ենք մեր մեղքերի պատճառով, որ մեր երեսին կասեն դու այդ ինչ հավատացյալ ես, որ սենց ես անում, նենց ես անում, այսինքն զորավոր կտրիչ չկա, Աստված վերցրել է այդ եկեղեցուց, այդ ժողովրդից զորավոր կտրիչը եւ պատերազմող մարդը,
Եթե մեկը չկա, որ պատերազմում է մեղքի դեմ, եթե մեկը չկա, որ պատերազմում է, ուրեմն ինքը իր մեջ եղող այդ չար սովորությունների դեմ, հա, ուրեմն Աստված վերցրել է պատերազմող մարդն ու կտրիճը։ Ամեն մեկս ինքներս մեզ նայենք, արդյոք մենք կտրիճ ենք, արդյոք մենք պատերազմ ենք, շատ հաճախ մենք կտրիճ ենք սրաները աշկերը հանելու, բայց Աստծո խոսքը, ուրեմն վկայելու, Աստծո խոսքը ապրելու համար շատ վախկոտ ենք և շատ թուլամորթ ենք լինում։ Մեղքերին հաղթելու, մեր ներքին մարդ, ներքին մարդը, որը պետք է Աստծոն նմանվի օրեցօր, որը պետք է Հիսուսին նմանվի, մենք կտրիչ չենք և պատերազմող չենք, մենք չենք կարողանում պատերազմել ոչ սատանայի դեմ, ոչ մեղքի դեմ, ոչ էլ մեր անձի, ուրեմն չար սովորությունների դեմ։ Եթե տեսնում ենք այս բանը, ուրեմն Աստված վերցրել է սա Երուսաղեմից, եկեղեցուց, և սա անեսքների շարքն է, որ շարունակում ենք կարդալ։ Դատավորն ու մարգարեն, գուշակություն անողն ու ծերը, ասում է եկեղեցուն, մի դատվեք դրսերում, հիշում եք Պողոս առաքյալը, ասում է, եթե իմաստուն մեկը չկա ձեր մեջ, մի հատ հիմար գտեք ձեր մեջ, թող այդ հիմարը ձեր դատերը դատի, հետո ասում է, ձեզ ամաչացնելու համար եմ գրում այս բաները։ Ուրեմն այսօր եկեղեցու անդամները, թե դրսում, թե այստեղ, դատեր ունեն իրար հետ, և դատավոր, եթե դատավոր չկա, եթե այն մեկը չկա, որի մոտ կարող են գնալ, և մարդը արդարությամբ, ճշտությամբ դատի և եղբայրների մեջ, քույրերի մեջ խաղաղություն հաստատի, սեր և այսպես արդարություն հաստատի, ուրեմն Աստված վերցրելա դատավորին։ Եվ մարգարեին, Պողոս առաքյալը ասում է, երբ որ մտնեն ձեր մեջ և տեսնեն, որ դուք մարգարեություն եք անում, իրենք կհանդիմանվեն, չէ, իրանց խիղճը բան կլնի, այսպես կխայթվի ոնց որ, և կսկսեն ապրել Աստծո, կհանդիմանվեն Աստծո խոսքից։ Ինչ էր մարգարեն։ Շատերս մարգարեն մտածում ենք ապագայի մասին գուշակություն անող, բայց բուն մարգարեն սա չի նշանակում։ Բուն մարգարեն Աստծո խոսքը իրա ժողովրդին, Աստծո ժողովրդին հասցնող մարդն է։ Ցանկացած մեկս մարգարեն ենք, եթե Աստծո կամքը գիտենք և հայտնում ենք մեր շրջապատին, հա, մենք սա մարգարեություն ենք անում։ Այսինքն մենք Աստծո կամքը գիտենք և հայտնում ենք, ինչ էին անում մարգարեները, հիշեք, թե Եսային, թե Երեմյան, թե Եզեկելը, թե Դանիել, Աստծո կամքը իմանալով հայտնում էին իրան ժողովրդին, չէ, ասում էին Աստծո, Տեր Աստված այսպես ասում, այսպես արեք, չէ, սա էր իրանց մարգարեական պաշտոնը։ Եվ Սուրբ Հոգին եկեղեցու մեջ ոմանց դրեց, ասում է, առաքյալներ, չէ, ոմանց այս մարգարեններ և այլն, չէ, ուրեմն երկրորդ բանն է մարգարեն առաքյալներից հետո, որ մարգարեն շատ կարևոր է, եկեղեցին պիտի մարգարե ունենա, այսինքն Աստծո կամքը իմացող և Աստծո կամքը հայտնող։ Եթե եկեղեցու մեջ Աստծո կամքը չի հայտնվում, հապա ամեն մեկը իրանց գլխին վարդապետներ են դիզում, որպեսզի իրանց ուզածը լսեն, Աստված վերցրել է մարգարեն ուրեմն եկեղեցուց։ Եվ գուշակություն անողն ու ծերը, գուշակություն անողն էլ մարգարեի ոնց որ այսպես շարունակությունը լինի, որ մարդիկ ասում են, որ այն ժամանակ էլ հիմա էլ մարդիկ այսպես իմանալով Աստծո խոսքը, ասում են, եթե այսպես ապրեք, այսպես կլինի, չէ, Աստված ասում է, եթե այսպես ապրեք, այսպես կլինի, այսինքն սա այն մարդիկ են, որոնք ուրեմն զգուշացնում են Աստծո խոսքի համապատասխան ինչ օրհնություններ կամ ինչ անեսներ կարող է լինի մարդու վրա։ Եվ եթե եկեղեցու մեջ քարոզիչը անընդհատ խոսում է, որ ոչ մի բան չի լինի, արխային, դուք հավատացյալ եք, դուք փրկված եք և այլն, այս մարդը ուրեմն կորցրել է այդ գուշակություն անելու և իր պաշտոնը։ Բայց ես ուզում եմ ավելի շատ կենտրոնանալ ծերի վրա, ծերը, հա, ուրեմն շատ կարևոր է եկեղեցում ժողովրդի մեջ, որպեսզի ծեր լինի։ Ծերը տարիքով ծեր մի պատկերացրեք, որտեվ այստեղ ծեր ասելով մարդիկ հասկացել են իմաստությամբ ծեր, քանի որ առաջ մարդիկ ծեր մարդիկ են իմաստուն եղել, այդ երկու խոսքը բան ա եղել, նույնացել ա այսպես ասած, և ընդհանրապես այսպես ա, մարդը քանի մեծանում ա, այնքան պտի որ օրենքը սենց ա, պտի իմաստություն ձեռք բերի, չէ, և ասում ա սպիտակ մազի առջև կրացիր, խոնարվիր, որովհետև մարդը որ մեծանում ա, իմաստություն ա ձեռք բերում, և այսպես Աստված մեզ հորդորում ա երիտասարդներին, որպեսի հարգենք ծերերին, հարգենք մեծահասակներին, բայց այստեղ ծեր խոսքը այս իմաստով չի, որովհետև մենք տեսնում ենք շատ մարդիկ են եղել, որոնք երիտասարդ են եղել, բայց ծերի պես իմաստություն են ունեցել և ղեկավարել են, օրինակ Հովսեփը, չէ, շատ երիտասարդ մեկներ, բայց
Փարավոնի բոլոր ծերերից ամենածերը դուս եկավ, չէ՞, դրվեց այս բոլոր խորհրդականների բաների իշխանը, կամ նույն Դանիելը, որը նույնպես երիտասարդ մեկներ, բայց այսպես դրվեց ամբողջ կայսրության ղեկավարներից մեկը, որովհետև իր մտքով իմաստուն էր եւ այսպես ասած ծեր էր։ Քանի որ ծեր ունենալը եկեղեցու մեջ շատ մեծ օրհնություն է, սրա հակառակը, այսինքն եթե Աստված վերցնում է ծերը, իմաստուն մարդը եկեղեցուց է կամ ժողովրդից, սա մեծ անես կա ժողովրդի մեջ։ Այսօր նայեք մեր ժողովրդի մեջ, ով կա տենց, որ ասենք ենթադրենք Հովհաննես Թումանյանի ժամանակ, Հովհաննես Թումանյանին հարգել էին թե հայերը, թե ադրբեջանցիները այդ միջազգային կոնֆլիկտների ժամանակ, մարդը մենակով գնաց է, այս հարցերը լուծել է, տենց հարգանք է ունեցել, տենց ծեր է եղել այս ազգերի համար, ուր է սենց մարդ, մեկին հլը նայեք մեր շրջապատը, հատուկ այնպես են արել, որ այս ծերերը վերանա, եւ այսօր չկա, այսօր միտեղ նստած խոսում էինք տարբեր մարդկանցից, հիշեցինք մեր մեծերին, հայ ազգի մեծերին եւ այլն, եւ ես մինչեւ մարդիկ խոսում էին այդ մեծերի մասին, որ մեծ հարգանք ունեին, մեծ պատիվ ունեին ժողովրդի մեջ, ես տեսա, որ այսօր այդ մարդիկ չկան ցավոք սրտի, հա, այո, ցավոք սրտի չկան, կամ էլ կան, բայց չեն երևում, այո, այնտեղ որտեղ որ անարժաններին են բարձրացնում եւ արժանիներին մի կողմ են մղում, այնտեղ որտեղ որ այս արժանիները մի կողմ են, այսպես միսակ մոռացված են, բանի են մատնված, անուշադրության են մատնված, իմացեք այդտեղ այդտեղ Աստված վերցրել է ծերին, հա, վերցրել է այդտեղ ծերին, ուրեմն եթե մարդը, մենք գիտենք որ մարդիկ կան որ արժանի են ինչ որտեղ լինելու, բայց իրանք, բայց անարգներն են ղեկավարում, անարգներն են ուրեմն առաջնորդում, իմացեք որ Աստված վերցրել է ծերը ծերերին այդ ժողովրդից, հիշենք բանի ինչ էր անունը, Սողոմոն թագավորի որդու Ռոբովամին, երբ որ ծերերը եկան խորհուրդ տվեցին, հիշում եք, ծերերի խորհուրդը անարգեց, հա, կարծես մի տեսակ Աստված վերցրեց այդ ծերին եւ լսեց երիտասարդների խորհուրդը, որոնք իրան կործանման առաջնորդեցին, եւ Իսրայելը ոչ միայն իրան, ամբողջ Իսրայելը բաժանվեց, 10 ցեղեր ապստամբեցին եւ Իսրայելը բաժանվեց եւ այսպես Աստծո ժողովրդի մեջ պարակտություն եղավ, իսկ եթե նա լսեր ծերերի խորհուրդը, ուրեմն շատ լավ կլիներ։ Երեմիա մարգարեն, երբ որ Աստծո պատգամը ստանում, Աստված ինք ասում է, ես մանուկ եմ, ես երիտասարդ եմ, ես չեմ կարող ես պատգամը հասնել ժողովրդին, Աստված իրեն ասում է, մի ասա որ դու երիտասարդ ես, դեպա ինքը իրոք տարիքով երիտասարդ էր, բայց Աստված իրան ծեր էր տեսնում, այսինքն այդ իմաստությունը, այդ գաղափարը ինքն ուներ եւ Աստված իրան արգելում է, ասում է, մի ասա որ դու երիտասարդ ես, որտեղ Աստված իրան ծեր էր տեսնում, ուրեմն նույն ձևով Պողոս առաքյալը Տիմոթեոսին նամակագրում եւ ասում է, ոչ մեկ թող քո երիտասարդությունը չանարգի, այսինքն Տիմոթեոսը տարիքով երիտասարդ էր, բայց իմաստությունով ծեր էր, հա, եւ եկեղեցին ուներ էս ծերերը, որոնք իրեն առաջնորդում էին եւ խորհուրդ էին տալիս, նույն այսպես գաղափարը Տեր Աստվածը Մովսեսին է հայտնում, ասում է, ես 70 ծերերին կառանձնացնեմ, որ քո հոգուց կվերցնեմ եւ իրանց վրա կդնեմ, հա, Սուրբ Հոգին Մովսեսի մեջ էր եւ պիտի դրվեր էս 70 ծերերին, որոնք պիտի օգնեին իրեն, ուրեմն բան անելու, ասում է, 50 կնշանակենք, 100 եւ այլն, որոնք կօգնեն քեզ, ուրեմն ղեկավարելու Իսրայելը, նույն խորհուրդը տվեց Մովսեսի աները իրեն, ասելով որ բաժանի ժողովրդի մեջից խելացի իմաստուն այսպես մարդիկ, որոնք հանճար ունեն Աստծուց, թող իրանք էլ ղեկավարեն, որովհետեւ ոչ մեկը մենակով աշխարհի մեջ այնպես մարդ չկա մենակով, որ ինքը ինքնաբավ լինի, այսինքն ամեն բան կարողանա անի, մարդը միշտ էլ օգնության կարիք ունի, խորհրդականի կարիք ունի, այսպես բան ունի, մենակ երիտասարդներն են, որ մտածում են իրանք բոլորից խելոք են, իրանք ամեն ինչ կարան անեն, իրանք այսպես բան են, եւ այդ դրա պատճառով այսպես լկտի են պահում իրենց, շատ այսպես ինքնավստահ են պահում իրենց, բայց ծերերը թե խելքով թե տարիքով ավելի ուրեմն համեստ են պահում եւ կարողանում են ժողովրդին ղեկավարել, եթե ուրեմն տեսեք, ասում է, հուշակություն անողն ու ծերը, հիսնապետն ու պատվավոր մարդը, սրանք սաղ այդ նույն ցուցակի մեջ են, խորհրդականն ու իմաստուն ճարտարապետը եւ հանճարեղ կախարդը, նրանց վրա մանուկներ իշխան պիտի կարգեն, տեսեք ուրեմն եթե ծերերին վերցնում է, հա, մի հակառակ բանն էլ սա է, որ մանուկներն են սկսում իշխել ժողովրդի վրա, չէ, հիշում եք Մովսես Խոհենացու ողբը ինչ ասում, ողբա մսքես հայ ժողովուրդ, որովհետեւ քո թագավորը մանուկ է, հա, հիշում եք, սա ողբա, երբ որ մանուկն է սկսում ղեկավարել, եւ ոչ միայն սա տարիքի մասին է խոսքը, ինչպես ասեցի, սա գաղափարի, վարվելակերպի
այսպես իմաստության մասին է խոսքը։ Խորհրդականներ պետք են, տեսեք, հիսնապետը պատվավոր մարդը խորհրդականն ու իմաստուն ճարտարապետը եւ հանճարեղ կախարդը։ Ճիշտն ասած, այս կախարդ բառը որ կարդացի զարմացա, որովհետեւ սա անեծքներ են, կախարդ վերցնելը անեծք չի, օրհնությունը։ Բայց բացեցի ռուսերենը դրա համար եւ պարզվեց, որ այս կախարդ, բացեցի ռուսերենը, ստեղ ճարտարախոս ոնց էր գրած, լավ չեմ հիշում, բայց իմաստն էր, որ ճարտարախոս իմաստուն, կախարդի փոխարեն այս բառն էր գրած, հետո բացեցի մեկնությունը կարդացի մի քանի գրքերում, պարզվեց այն ժամանակ թագավորները իրենց բանի մեջ, խորհրդականների մեջ մարդիկ են ունեցել, որոնք կարողացել են այսօրվա բառերով ասած անալիզ անեն, այսպես անալիտիկ ուղեղով մարդիկ են ունեցել, այո, վերլուծաբան, ապրես, վերլուծաբան, ուրեմն ճարտ, այս կախարդ բառը այդ բառն է, որ մի քիչ լավ չի թարգմանվել, քանի որ վերլուծել են, կարողացել են ապագան որոշել, հա, այդ վերլուծություններով եւ այլ, ահա, այսպես, ուրեմն այս վերլուծաբանի մասն է խոսքը, այսինքն եթե մարդը չի կարողանում վերլուծի իրավիճակը, չի կարողանում այդ իրավիճակից համապատասխան, ուրեմն երզակայությունների հանգի, սա էլ մի անեծք է, որ Աստված ուրեմն վերցնում է իր ժողովրդից, եւ այսպեսի կամ եթե այդ վերլուծաբանին չեն լսում, մենք տեսակ ես մի շաբաթ ես այստեղ չէի, մոտ 10 օր, հա, մենք գնացել էինք մի այլ երկիր եւ այնտեղ մեզի ուրեմն մեր կոնֆերենցիաներ եւ այդ կոնֆերենցիայի ժամանակ ահագին ուրեմն բաներ մեզ սովորացրեցին եւ հիմնական որ սովորացնում էին ստատիստիկա էր, այսպես տարբեր, ասենք տարիքային խմբերի հետ կապված տարբեր ուրեմն գործունեության հետ կապված մարդկանց ուրեմն ստատիստիկա էր եւ իրենք ասում էին որ երիտասարդների եւ այդպես բաների որ անչափահասների, որ մեծանում են, ոնց է այդ տարի, պատանիների եւ երիտասարդների մեջ շատ այսպես զարգացած է բանը, ուրիշներին անցնելու այսպես բանի հոգին, այո, մրցակցության, որ անպայման անցնեն այն մեկից ավելի լավը լինեն եւ այլն, եւ ասում է սա այսպես երիտասարդության տղայական ոնց որ բան է, էլի, հա, այսպես մեզ բացատրում էին, եւ ասում են միջդարձ քրիստոնյան, որ մենք որպես քրիստոն, եւ ասում են ինչ պետք է անենք, ասում են մենք որպես քրիստոնյաներ պետք է այս երիտասարդներին բացատրենք, որ Աստված քեզ միայն ունիկալ, այսպես միակն է, դուք չես կարող ուրիշի հետ համեմատվես, ոչ մեկս ուրիշի հետ չեն կարող համեմատենք, այո, բայց մենք կարող ենք ավելի, մենք մեր անձը այսպես զարգացնել, մենք ավելի լավը լինենք, քան թե մենք ենք, ոչ թե մեր կողքինը, հա, ոչ թե մեր եղբայրը, ուրեմն եթե մեր մեջ էլ բաներ կա, եւ ես գիտեմ որ կա, որ մենք ուզում ենք ինչ-որ մեկից լավը լինենք, ինչ-որ մեկից ավելի առավել լինենք, ընկնենք այս մրցակցության հոգին մեր մեջ, մենք տղայական գաղափարներ ունենք դեռ, մենք չենք հասունացել, Աստված ուզում է որ մենք մեզանից լավը դառնանք, այն ինչ որ ես հիմա եմ, ես մրցակցեմ ինքսի մեջ, որպեսզի ավելի լավը դառնամ, սա կոչվում է հոգևոր լեզվով, կոչվում է Քրիստոսին ավելի նմանվել, հա, ամեն օր ես հաղթարում եմ իմ սխալները եւ զարգանում եմ ինքս, աշխատում եմ որպեսզի ես ինքս զարգանամ, մեր երեխաներին, մեր երիտասարդներին կարող ենք այս բանը ասել, որ տղա ջան կամ աղջիկ ջան, մի հարևանից հետ համեմատվի, մի համեմատվի ուրիշի հետ, դու ինքդ քո հետ համեմատվի, տես արդյոք երեք ավելի լավն ես, քան թե այսօր, թե հակառակը, այսինքն այդ զարգացումը այդ աճ ունեցել ես, Աստված քեզ ունիկալ է ստեղծել, միակն ես, դու չես կարա ուրիշի հետ համեմատվես, ուրիշն էլ չի կարա քո հետ համեմատվի, այս մրցակցության հոգին, այս նախանձի հոգին, այս մանկամտության արդյունքը, ինչպես Պողոս Առաքյալն էլ ասում է, ձեր մեջ նախազներ կան, կռիվներ կան, հիշում եք, չէ՞, այս կա, այն կա, բաժանումներ կան, չէ՞ որ ասում է մանուկ եք հլը, չէ՞, այս սա է, եթե մեր մեջ նախազներ կան, կռիվներ կան, մեկս մեկին նախանձում ենք, ուզում ենք իրան նման լինենք, իրանից լավը լինենք, սա մեր տղայական, մեր մանկամտության արդյունքն է, որ նշանակում է Աստված մեր մեջից վերցրել է իմաստությունը, մեր մեջից վերցրել է ծերը, մեր մեջից վերցրել է ուրեմն այս բաները։ Եվ այսպես այս անալիզ անողը, այս ուրեմն բանանողը կարա խորհուրդ տա, բայց խորհուրդը նաև չլսեն, սա էլ է նշանակում իր բանը վերցնել, հիշում եք Դավիթը, որ փախնում էր, ինչ աղոթք արեց, որ փախնում էր իր որդու Աբիսողոմի երեսից, հմ, ասես Տեր Աստված Աքիթոբելի խորհուրդը խափանի, հիշում եք, այն ժամանակ ասում է այդ մարդու խորհուրդը այնպես էր, կարծես Աստված էր խոսում, ինչ ասում էր անում էին, շատ ուժեղ անալիտիկ ուղեղ ուներ, էլի, Աստված լսեց Դավիթի աղոթքը, բայց ոչ թե խորհուրդը խափանեց, այլ ոչ թե խորհուրդը հիմարացեց, ինքը Դավիթը ասում էր, որ հիմարացնի,
բայց ինքը շատ իմաստուն խորհուրդ տվեց Աբիսողոմին, բայց Աստված այդ խափանեց այդ խորհուրդը, կարծես վերցրեց, հա, այդ իմաստունին, այդ իմաստուն եւ այն մյուսի խորհուրդը լսեց եւ կործանվեց Աբիսողոմը։ Ահա այսպես եւ Ախիտոփելն էլ գնաց եւ ինքը իրան կախեց, խեղդեց, որովհետեւ գիտեր, որ խանճարեղ լինելով հասկացավ, որ կործանվել է Աբիսողոմը։ Ընդամենը ժամանակի հարց էր, թե ինչքան ժամանակ կանցնի այս կործանումից։ Ուրեմն տեսեք, որ Աստված երբ որ ուզում է անիծի, նաեւ այսպես խելքը վերցնում է մարդու, հայերը տենց են ասում, այո, անալիզ անելը այսպես բանը վերցնում է ժողովրդից։ Իմաստուն ճարտարապետը, խորհրդականն ու իմաստուն ճարտարապետը, ի՞նչն է իմաստուն ճարտարապետ։ Նայեք, Պողոս Առաքյալը ինքը իր համար ասում է, ես իմաստուն ճարտարապետ եմ, հիշում եք, ասում է, իմաստուն ճարտարապետի պես հիմք դրեցի, հա, կարծես Տեր Աստվածը այդ հրեաներից հրեա եղողը եւ օրենքից նայելով Փարիսեցի եղողին հրեաներից վերցրեց, նվիրեց հեթանոսներին, հա, հրեաները, որոնք մերժեցին Քրիստոսին, եւ այս ճարտարապետն էլ, հանճարեղ ճարտարապետը Պողոս Առաքյալը սկսեց, ուրեմն, հիմքը դնել եկեղեցիների ճարտարապետի, իմաստուն ճարտարապետի պես։ Այս բոլոր բաները, դատավորը, մարգարեն, խորհրդատվողը, այս ամեն ինչը, որ կարդացինք, բանից պարզվում է, որ այս ամեն ինչը Հիսուսի անձի մեջ է բովանդակվում։ Այսինքն, եթե մենք Հիսուսը չունենք, կարճ ասած, կարող ես երկու նախադասություն ասել, քարոզը ավարտել, բայց ուզեցի մի քիչ ծավալվենք, որպեսզի ավելի հասկանալի լինի։ Եթե մենք Հիսուսը չունենք, կամ իմաստուն ճարտարապետը Սուրբ Հոգին այսօր մեզ չի կառուցում մեր ներսից, Աստված վերցրել է մեզանից այս բաները, հա՞։ Աստված վերցնում է Սուրբ Հոգից, Սուրբ Հոգին, եւ եկեղեցու մեջ ոչ թե Սուրբ Հոգին է սկսում աշխատել, այլ քծնողությունը, կեղծավորությունը, մարդիկ տեսնում են Սուրբ Հոգիով չի առաջնորդվում, սկսում են քծնել, կեղծավորել եւ այլ եւ այլ։ Այս բաների մասին ես խոսել եմ մի երկու տարի առաջ Կիևում մեր ժողովի ժամանակ, մարդիկ նայեցին երեսիս, ասենց բան չխոսացին, որտեղ իրանց ձեռք չէր տալի, որ Սուրբ Հոգով առաջնորդեն, իրենց պետք էր, որ խափեն, սթիս թվեր ցույց տան, եսիմինչ փողեր ստանան։ Աստված վերցրել էր Սուրբ Հոգին, Աստված վերցրել է իմաստուն ճարտարապետը եւ այս խորհրդականը, հանճարը եւ այլն։ Եվ ցավոք սրտի այսպես է։ Այս ժողովի ժամանակ էլ, որ գնացի, այդ որ ժողովի ժամանակ բաներ կար, ընդմիջումներ կար, որ թե ենք խմում, սուրճ ենք խմում եւ այլն, մարդիկ ծանծանոթ մարդիկ էին, հանդիպում էին իրար եւ այսպես շատ քաղաքավարի, շատ սիրով, դե քանի որ մեկը Ֆրանսիայից էր, մեկը Անգլիայից էր, մեկը Ճապոնիայից էր, ես ինչ գիտեմ, տարբեր տեղերից մարդիկ էին եկել։ Եվ այսպես զրուցում էին իրար, այդ ասում էին, դու որտեղից ես, ասես բաներ կար վրեքս, կարդում էին էլի, ասում էին վրա գրածել Վարդան Հարությունյան, Արմենիա, ասում էին Արմենիայից, ես այդ որտեղ, հա, մեկ ասում էր որտեղ, հա, մեկներ ասում էր հայ ընկեր ունեմ, բան վերջ, ասես, շուտ զրուցում էինք, բան էինք անում, եւ այսպեսի քաղցր մթնոլորտեր, կներեք այս խոսքի համար, բայց պիտի ասեմ, որ հասկանալի լինի, ոնց որ մեկս մեկից ես լպստեինք, հա, այտենց համարյա տենց մի հատ վիճակ էր։ Ժողովը պրծավ, դուրս ենք եկել, բայց ոչ մեկ իրար չի ճանաչում։ Այդ մարդիկ, որ տենց այդ ժողովի ժամանակ, տենց իրար, այսինքն ես տեսա, որ սա կեղծավորություն է, Սուրբ Հոգու քաղցրություն է, չի, Աստվածային սերը չի, որ մեր մեջ ուրեմն բաներ անում, հա, եւ նստեցինք, մարշրուտնի պետք է գնայինք աeroport, 40 րոպե քշես, 40 րոպե, եւ այդ մարշրուտնի մեջ մի 20 հոգի մարդ կային, ոչ մեկ այդ մի բար չխոսեց, մի բար, մեկը իր հեռախոսն էր վեկալ էսենց անում, մեկը քնել էր, մեկը արթուն էր, մեկը ես իմ պատուհանից էր նայում եւ այլն։ Եվ ես տեսա, որ ահա այսպես մարդիկ կարողացել են ուրեմն ձևապաշտորեն իրենց քրիստոնյա համարել, չեմ ուզում ոչ մեկին դատել, բայց ինչ որ տեսել եմ, ենեմ պատմում, ժողովուրդ ջան, այո, եւ այսպես, եւ այսօր այդ մեր ամբողջ աշխարհի վիճակը էս էս է, որտեղ մենք ենք տենց, եւ չենք կարողանում Աստծո բարի լուրը, Աստծո այս բանը ուրեմն ուղարկել, որտեղ Աստված անիծել է եւ վերցրել է մեզանից այս բոլոր բաները, որ թվարկեցինք եւ ուրեմն կարդացինք։ Անոնց վրա մանուկները իշխան պիտի կարգեմ, անոնց վրա տղաները պիտի իշխեն, ժողովուրդը իրարից եւ ընկերը իր ընկերից հարստահարություն պիտի կրեն, մանուկները ծերերի վրա պիտի գոռոզանան եւ անարգները պատվականների վրա, հա, նայեք այսօր ինչա կատարվում, ովքեր են ում վրա գոռոզանում, արդյոք անարգները չեն գոռոզանում պատվականների վրա։ Այն ժամանակ, երբ որ տենց վիճակ ստեղծվի, ասում է Եսայի Մարգարյան, Աստծո խոսքը մեզ, այն ժամանակ իր հորը տունից եղող եղբայրը իր եղբորը պիտի բռնի եւ ասի՝ դու հանդերձ ունիս մեր վրա իշխան եղիր։ Այդ ժամանակ մարդիկ սկսում են նայել ոչ թե մարդու իմաստությանը, մարդու ներքին ուրեմն կարողությանը, այլ հանդերձին, այսինքն դրսի բաներին են սկսում նայել։ Թագավորը, որ բանը ակնում, այսպես թագավորական զգեստ, ասում են, սա թագավոր է, բայց միգուցե դա թագավոր չի, հա, իր ներսում ինքը
աստված իրան նայում է, որ թագավոր չի նայում, ոնց որ Սավուղը, թագավորը Դավիթն էր, որ փախստական էր, չէ, բայց ժողովուրդը Սավուղին էր որպես թագավոր, որտեղ ինքը զգեստն էր հագնում, հա, ուրեմն շատ հաճախ այսպես, ոնց որ աստծի կեղծավորությունը, այսպես հավատացյալի դիմակ հագնելը, ժպտալը, բարի խոսքեր խոսելը, բան խափում է մարդկանց, քանի որ վերծված այդ իմաստությունը, վերծված հանճարը, վերծված այս բոլոր բաները, որ կարծացին, եւ մարդիկ սկսում են ձևապաշտներին իրանց գլխին բան դնել, հա, ղեկավար դնել, եւ սա գրած աշխարհի վերջին նշաններից մեկն է, որ թվարկվում է Աստծո խոսքում, որ ինչպես ասացինք, մարդիկ իրենց գլխին Աստծո խոսքը, ողջամիտ վարդապետությունը մի կողմ պիտի դնեն, չէ, իրանց գլխին իրենց լսելու ինչ որ ուզում են լսեն, այսպեսի մարդկանց պիտի դնեն, որոնք ուրեմն պիտի իրենց ուզածը խոսեն, եւ այսօր այդ բանը կատարվում է, այսօր եկեղեցիների մեջ ունես բացություններ կան, որ աշխարհի մեջ չի լսվում, չի լսվում, մարդիկ ամուսնացնում են միասեռականներին, եպիսկոպոս են դնում միասեռականներին, չէ, որտեվ ձևապաշտությունը, այսպես կեղծավորությունը ձեռ է տալիս այս բաները իրենց, որ եւ Աստծո ողջամիտ վարդապետությունը վերացած է։ Դու հանդերձ ունես, ասում ես, մեր վրա իշխան եղիր, այսինքն այդ ձևական բանը ունես, էլի վրա այդ քրիստոնյայի կերպարանքը, հա, ուզում են իրանց այսպեսի մարդիկ իշխեն, այն մարդը, որ ճշմարիտ խոսքն ասում, հանդիմանում, հա, դժվար է հանդիմանություն լսել, գիտեք, որ հանդիմանում ես մեկին, թշնամի է դառնում, մանավանդ մեր ազգի մեջ, հա, չի ուզում լսի ճշմարտություն, դրա համար այսպեսի մարդկանց են դնում իրենց ղեկավար, եւ այս ավերակը քո ձեռքից տակ թող լինի, արդեն ավերակա եկեղեցին, որ տենց մարդկանց են ուզում իշխան դնել, բայց տեսնում ենք, որ այստեղ այս խոսքի մեջ ասում է, այդ մարդն էլ հրաժարվում, ոչ թե հրաժարվում է իշխան լինել, այլ հրաժարվում է այս ժողովրդի վրա իշխան լինել, ցավոք սրտի այսօր կարող ենք ասել, որ այս խոսքն էլ ընդհակառակը այնպես է կատարվել, որ բոլոր անարգները, բոլոր բաները ուզում են կակրաս իշխան լինել, չէ, եւ իշխանավորեն եւ թագավորեն եւ իսկական պատվական այն մարդիկ, որոնք արժանի են իշխան լինելու, ցավոք սրտի այդ մարդիկ անարգված են եւ մի կողմ են վրթված։ Միջդեռ Մովսեսը, երբ որ Աստծո պատգամ ստացավ, ասաց, ես չեմ կարող իշխել այս ժողովրդին, ես չեմ կարող ղեկավարել, նույն Սողոմոն իմաստուն ասաց, ես չեմ կարող ղեկավարել, բայց Աստված համապատասխան ուրեմն զորությունը տվեց, որպեսզի ղեկավարեն, եւ եւ նաեւ տեսնում ենք մեր բոլոր սրբերի կյանքում, երբ որ Գրիգոր Լուսավորչին իր որդիներին ուզում էին ղեկավար դնել, իրենք հրաժարվում էին, որտեղ շատ խոնար էին, բայց այն մարդիկ, որոնք անարգ էին, որոնք բան էին, շատ ուզում էին կաթողիկոս դառնալ, ղեկավար դառնալ եւ այլն, եւ ցավոք սրտի այսօր, բայց այն ժամանակ ժողովրդի իմաստուն էր, զորով էր իրանց դնում, հիմա ժողովուրդը կարծես ժողովրդից վերցված այս բոլոր բաները, եւ անարգներն են իշխան եւ տղաներն են ղեկավարում մեզ, եւ կեղծավորներն են ղեկավարում։ Քանզի Երուսաղեմը սասանվեց եւ Հուդան ընկավ, վասնզի նրանց լեզուները, գործերը տիրոջը դեմ են, որպեսի բարկացնեն անոր փառավոր աշկերը, անոնց երեսներուն տեսքը իրենց դեմ կվկայե, եւ իրենց մեղքերը Սոդոմի պես հայտնում են, չեն ծածկում։ Այսինքն Աստծո ժողովուրդը մեղք է գործում եւ հայտարարում է, չի ծածկում, մենք բոլորս մեղք ենք գործում, չէ, մենք ամաչում ենք մեր մեղքերի համար, սենց մի հատ վիճակ է, որ մարդը մեղք է գործում եւ հայտարարություն անում, եւ բաներ, ես վերջերս մի հատ գիրք էի կարդում, երեմի տարի առաջ, այդ հեղինակը գրում է, որ իմ հովիվը իրականոչը թողեց, մի հատ սիրած աղջիկ ունեցավ, եւ այսինքն մեկի հետ կապնվեց, որ իրա սիրածներ, դուրս եկավ ամբիոնից, հայտարարություն արեց, ասեց, ես իմ կնկան թողել եմ, այս աղջկա հետ եմ ամուսնանում, ես իմ սիրածն է, ով որ ում դուրը չի գալի, թողեք ռադներ հետ քաշեք եկեղեցուց, եւ ասում է, ահագին մարդ մնաց, մի քանի հոգի գնացին, այսինքն իրանց պետ, իրանք էլ էին այդ նույն հոգին, իրանք էլ սիրած ունեին բաններ, եւ այդ հայտարարությունը հաճելի էր իրանց սրտին, հասկանում եք ինչ է կատարվում, այսինքն այո, ձեռնտու էր եւ եկեղեցու մեջ բղծություններ քարոզում եւ եկեղեցին հանգիստ նստած է այսպես, եւ ես որ կարծացի սիրտս շատ ցավեց եւ բան արեցի, ասում ա քույրը, ի՞նչ անենք, ի՞նչ պետք է անենք, պետք է աղոթ քանենք, որ այս բոլոր անեսները Աստված մեր վրայից վերցնի, մենք այսօր տեսնում ենք, որ մեր երկիրը անեսքի տակ է, մենք ի՞նչ կարանք անենք, մենք պետք է աղոթ քանենք, եւ ինչպես ասեցի, մեր ներսի մարդը ավելի նմանվի Քրիստոսին, այս է միակ փրկությունը, մենք չպետք է կեղծավորի նման ապրենք, մենք չպետք է ձևեր թափենք, մենք պետք է իրոք քրիստոնյաներ լինենք, այն աստիճանի, որ կտրիչների նման պատերազմողներին մեզ սպանեն, բայց մենք Քրիստոսի համար կանգնենք, բայց մենք պատրաստ ենք մի կտոր հողի համար իրար կոկորտ կրծել, մենք պատրաստ ենք մի հատ վերարկուի համար իրար սպանել, բայց երբեք պատրաստ չենք Աստծո խոսքը տարածել մեր ժողովրդին, մենք մեր երիտասարդներին շատ ենք անպատվում, եւ մեկ-մեկ էլ ճիշտ ենք անում, իրոք անպատվելու բաներ են անում, բայց մյուս կողմից մեր երիտասարդները մեզ նայելով ի՞նչ են տեսնում, խի պիտի մեզի հարգեն, որ
Երբ որ իմ տղան տեսնում է, որ իմ իր մեծահասակը մի կտոր հողի համար իր հորողբոր հետ, իր մորքուրի հետ կռվում են, բան են անում, գալմաղալ են, ինչի՞ պետք է այդ մեծահասակին հարգի։ Երբ որ տեսնում են, որ կաշառքա վերցնում, ինչի՞ պետք է երիտասարդը հարգի։ Ամեն ինչ երկու կողմանի է։ Երբ որ երիտասարդները չեն հարգում մեծերին, մենք մտածում ենք, լկտի են, SNN են, հա լկտի են, բայց ո՞վ է դրանց լկտի սարքը։ Մեր վարքն է սարքը, մեր պահվածն է սարքը։ Մենք ասում ենք քրիստոնյա ենք, սուտ ենք խոսում։ Մեղք են գործում և չենք ծածկում մեր մեղքը։ Սոդոմի նման, Գոմորի նման, երեսները սպարզ, այսպես ապրում ենք, սա է քայքայում եկեղեցին, սա է կեղծավորություն ստեղծում։ Ահա այս է ճանապարհը կործանման։ Եվ սրա հակառակը բնականաբար ուղղվելու և բժշկվելու ճանապարհն է, քույրս։ Այսինքն աղոտք անել, անկեղծ մեր մեղքերը խոստովանել, եթե մեր մեջ այս բաները տեսնում ենք, հրաժարվել և առաջ գնալ, սա է։ Աստված ամեն բան կարա վերականգնի, Աստված միշտ վերականգնող է։ Ինքը քաոսից ստեղծեց այս ամբողջ տիեզերքը, մեր մեջի քաոսից էլ ուրեմն կարգ ու կանոն կստեղծի մեր մեջ։ Սա է, մենք եկեղեցին անընդհատ պիտի աղոթքանի, եկեղեցին պիտի հանճար ունենա, տեսնի այս անեսքները և այս անեսքների դեմ աղոթքանի, ասեցի, պիտի մեր աչքերը բացվի, որպեսզի այդ ջուրը ստանանք, մեր աչքերը բացվի, որպեսզի այդ սնունդը ստանանք, մենք քնած ենք, որտե՞ղ մենք այս բաների դեմ պայքարենք, քնած ենք, ուրախ ենք, ասում ենք լավ է, գալիս ենք ստեղ քարոզի գնում ենք տուն, գալիս ենք եկեղեցի, գնում ենք տուն, գիտենք թե վերջ, այսպես չի։ Մենք պետք է աղ ու լույս լինենք մեր շրջապատի մեջ։ Իսկ աղ ու լույս լինելու համար պետք է ունենանք այդ աղը եւ լույսը։ Այնտեղ բաներ էին խոսում, այսպես անենք, այնպես անենք, մեր եղբայրներից մեկը, որ Ուկրաինայից էր, ասաց, որպեսզի մեկին ինչ-որ մի բան տաս, այդ բանը պետք է ունենաս։ Իսկ որպեսզի ունենաս, դու Աստծո ժամանակ անցկացնես։ Մենք Աստծո ժամանակ չենք անցկացնում, Սուրբ Հոգին մեր մեջ չի կարողանում բանանել։ Մենք Սուրբ Հոգու լեցունությունը չունենք, Աստծո ժամանակ չենք անցկացնում, ոչ իբան չունենք, Աստծուց ուզում ենք տանք, ոչ ոչ կտանք։ Մենք մեր մեջինը պետք է տանք, որ մեղավոր մարդիկ ենք։ Աստծո ժամանակ անցկացրեք, երկար աղոթեք։ Մի ամաչեք Աստծո ժամանակ անցկացնելու։ Էդի ամենակարևոր ժամանակն է։ Այսօր աշխարհը մի հատ հոգի է լցնում բոլորիս մեջ։ Ես Մալազիայում էի, Կուալա Լումպուր քաղաքում։ Ինչ սերիալներ ես գիտեք։ Նույն սերիալները ընդ ցույց են տալի։ Նույն աբսոլյուտն է։ Այդ որ դուրը ծեծում մտնում են իբրտե միամիտ է կամ բան, այդ հաղորդումն էլ ընդեկա, բայց իրանց դեմքերն էլի հայերը չեն պարզա։ Այդ որ երկում պարում են նստած ջուրին, նույն հաղորդումը։ Բարսելոնայից ու Ռեալից էին խոսում ընդե։ Մալազիան ու մուսուլման երկիր, Բարսելոնան ու Ռեալը ու նույն հոգին լսում են ամենտեղ նույն բաները։ Էլ ինչ գիտեք, կորեական այդ սերիալը նայում եք, ընդեղ ցույց էին տալի։ Այդ լացը ողբը որ ցույց են տալի հայկական։ Ընդեղ էլ միացրեցի լացուն ողբում էին։ Նույն այդ դեմքերով, նույն այդ երաշխիությունով եւ այլն։ Սատանան այսօր մի համուրս է, մի զանգված է ստեղծում, այդ հոգին է լցնում, եւ որ երբ որ ները գա, հակաքրիստոսը գա, պատրաստ լինի այս աշխարհ եւ պատրաստվում է այս աշխարհը սրան։ Եվ մենք որպես Աստծո ժողովուրդ պետք է ուրեմն սրան դեմ լինենք։ Եվ մեր երեխաներին ուրեմն պետք է բանանենք։ Մի մտածեք, թե մենք ցեզ բանենք։ Մեզ ղեկավարում են եւ պիտի ղեկավարեն։ Եթե մենք Աստծոյի ժամանակ չանցկացնենք, հերոստատեսության հետ անցկացնենք, հերոստատեսությունն է մեզ ղեկավարելու։ Ինչի հետ որ մենք շփվում ենք, դրանից էլ ստանում ենք։ Չէ՞, գնացեք մտեք ցեխերը կցեխոտվեք, գնացեք մտեք ջուրը կթրջվեք։ Շատ բնական է։ Նույնն էլ հոգևոր ուրեմն դաշտի մեջ է։ Վայ անոնց անձին, վասզի իրանց վրա չարիք բերին։ Արթանին ասեք, թե իրեն լավ պիտի լինի։ Արթարին ասեք, արթար, եթե արթար ես, ասում եմ քեզ, քեզ լավ է լինելու, որովհետև իրանք իրենց գործերու պտուղը պիտի ուտեն։ Վայ անորենին, գեշ պիտի լինի նրան։ Վասնզի նրա ձեռքերի գործերու փոխարենը իրեն պիտի տրվի։ Բայց իմ ժողովրդիս հարստահարիշները տղաներ են, եւ նրանց վրա կիներն են տիրում։ Մի մտածեք կին սեռական իմաստով։ Այսօր տղամարդկանց մեծ մասը մենք մեր ժամանակ ասում ենք դամսկի, մի քանի օքի կար։ Այսօր մեծ մասը դամսկի են, կնիկ են տղամարդելնելով։ Սրանք են տիրում, եւ դրանք են հերոսները մեր երեխաների։ Եվ վայ մեզի, որ կիններն են տիրում մեզ։ Մի մտածեք, թե կին սեռի իմաստով է։ Շատ կանայք կան, որ տղամարդուց էլ տղամարդ են։ Օրինակ Սառան, օրինակ Դեբորան, օրինակ մնացածը, հիշեք։ Հենց մենք մեր ազգի մեջ են սենց կանայք եղել։ Եվ կանայք են տիրում այսօր, որտեվ կանացի են դարձնում բոլորին։ Ով իմ ժողովուրդս, քո առաջնորդները քեզ գլխից հանում են, եւ քո շավիղների ճամփան խանգարում են։ Քանի որ ավարտվեց ժամանակը, չեմ ուզում շարունակել, սա երրորդ գլուխն է։ Գնաք, կկարդաք Եսայի մարգարեության երրորդ գլուխը, այս լույսի տակ, որ խոսեցինք։ Թող Աստված բոլորիս ողորմի, թող Աստված բոլորիս փրկի եւ մաքրի եւ Սուրբ Հոգեով լցնի։ Ամեն։